Եվ որդվո և ոգույն սրբո ամեն։ Երբ աղոթք եք ցանկանում կատարել, մտեք ձեր սենյակը, դուռը փակեք և աղոթեք։ Մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի պատվիրանն է սա։ Մի նմանվեք, քիչ առաջ ընթերցվեց ավետարան, որտեղ ասում է, մի նմանվեք մաքսավորներին, մեղավորներին, մյուսներին, որոնք տեղին անտեղին, հրապարակներում, հրապարակների անկյուններում ցուցադրական աղոթքներ են կատարում։ Աղոթքը թատրոն չէ։ Աղոթքը ձեր սրտի խոսքն է առ Աստված։ Խոսք, որը պիտի բխի, ինչպես Նարեկացին է ասում մի խորոց սրտի խոսքն դաստուձոր, սրտի խորքերից ձեր, պիտի բխի դեպի Աստված և Տիրոջը որպեսի լսելի լինի, հայրերն ասում են, մաքրեք ձեր մտքերը առաջերտին, որովհետև միտքն է թելադրում, որ մենք սխալվենք, մեր կամքը ամուր պիտի պահենք, ենթարկվենք Աստծո պատվիրանին և լսենք Տիրոջ ձայնը, որ ասում է հեռու մնացեք ինձանից բոլոր կեղծավորներ, բոլոր այն մարդիկ, ովքեր որ Տիրոջից հեռացել են և իրենք իրենց կյանքը չեն պատկերացնում ճիշտ ճանապարհի վրա։ Այսօրվա առակը բոլորդ գիտեք, որ մի քաղաքում ասում եմ մի տատիկ կար, մեծահասակ մի կին, որի դատը պիտի կատարվեր, ինչ-որ մեկը անօրենություն էր արել և ինքը բողոքում էր քաղաքի դատավորը, որի դատը կատարեն, սակայն դատավորի ակաշները կարծես թե փակ էին, չէր լսում այդ տատիկի բողոքը, խնդրանքը, աղաչանքը, պաղատանքը, ինքը իրենն էր, եթե փող ունի մեկը նրա դատը կկատարեր, եթե չունի, չէր կատարել, նույն և տատիկինը, բայց տատիկը ուներ մի զենք, որ դատավորը չուներ, դա հարատև աղոթքն էր առ Աստված, հարատև, մշտական, չկտրվող, նա Տիրոջից իր հույսը չկտրեց, մարդկանցից կտրում էր, բայց Աստծուց ոչ, նման դատավորներին չէր վստահում, ինքը վստահում էր Աստծուն և նրան կատարած իր աղոթքներին, որ Աստված լսելու է իր ձայնը, հապկաստելու է այդ անիրավ դատավորի սիրտը և դատավորը կատարելու է իր դատը։ Եվ այդպես է լինում է, օրերից մի օր նորից որ գնում է բողոքելու, դատավորն ասում է, ամոթ չունեմ, մարդկանցից չեմ ամաչում, չեմ վախենում, բայց քանի որ այս պարավ տատիկը մշտապես ինձ անհանգստացնում է, ես սրա դատը անեմ, պրծնեմ սրանից։ Որ ասում է, գլխառատ անենք, պրծնենք, իրոք այդպես։ Եվ կատարում է տատիկի դատը, ոչ թե պարտքի գիտակցության որպես իրավաբան դատավոր, այլ որպեսզի այլևս չհոգնի, այլապես դա ծրի դատ չէր անում։ Պատմությունը սա է, բայց տատիկը ուներ մի զենք, ինչպես ասի, դա հարատև աղոթքն է նրա, որը որ մշտապես կատարում էր առավոտ, կեսօր, երեկո, մշտապես նա աղոթքի մեջ էր, իր խնդրվածքը խոսում էր Աստծո հետ և Աստված նրան լսեց։ Մեզանից յուրաքանչյուրս օրինակ ունենք վերցնելու այդ տատիկից, մեր աղոթքների մեջ լինենք հարատև։ Աղոթքները հիմնականում երկու մասի են բաժանում,
անհատական և հասարակական։ Հասարակական աղոթքը սա է, որ բոլորս միասին աղոթենք կան։ Բոլորս էլ գիտենք պատարակը, բառերը գիտենք արդեն, մասնակցում ենք պատարակին, մեր սրտի խոսքը աղոթք անում, անհատական աղոթքն էլ, երբ մարդ առանձին ինքը իր համար, որպեսզի ոչ ոքի չխանգարի, իրեն էլ չխանգարեն, մտնում էր սենյակը, թեկուզ բնության մեջ, սարի վրա կլինի, ձորում կլինի, մի քանդված մատուռում կլինի, որտեղ ուզում է թողնում։ Իր աղոթքը առանձին կատարում է։ Հիսուս օրինակ էր այդ աղոթքի, մեր Տերը նավի վրա էլ աղոթեց, փրկեց իր աշակերտներին, Գեթսեմանի այգում էլ աղոթեց, ծնկաշուկ արտասվեց մարդկության համար։ Մյուս տեղերն էլ, որտեղ որ այցելում էր, տաճարում էլ աղոթեց, ասում էր, ամենամեծ աղոթքը այլ մեր աղոթքն է, որ Հիսուս սովորացրեց իր աշակերտներին։ Ուշադիր որ կարդում ենք հայտները կամ արտասանում, եթե արագ ասելու համար չասենք, այլ աղոթելու համար հայրներն ասենք, կտեսնենք, որ կատարյալ մի աղոթք է սա, որի մեջ ամեն ինչ մարդկային խնդրանք, աղաչանք, պաղատանք և փառաբանություն Աստծո, զիքոյ է կարողություն, և զորություն, և փառք հավիտյանս ամեն, աղոթում է և վերջում խոստովանության պես ասում, որ քոնն է արքայությունը, կարողությունը Տեր Աստված, և փառքը հավիտյանս ամեն։ Մեզանից յուրաքանչյուրս երբ աղոթում է, պիտի գոհաբանական աղոթքներ կարդա։ Մաղթանքներից մեկը, որ ամեն օր լսվում է, ովքեր ժամերգության են մասնակցում առավոտյան, փառք քեզ Աստված, փառք քեզ հավաքս ամենայնի Տեր, փառք քեզ։ Փառք քեզ Աստված, փառք քեզ, ամեն ինչի համար փառք քեզ։ Սա է այս մաղթանքի նշանակությունը։ Ամեն ինչի համար։ Այնպես չէ, որ ես հաջողության մեջ եմ, գործերի լավ է ունեցված կա, ուրեմն փառք քեզ։ Կամ հիվանդ եմ, բժշկվեցի, փառք քեզ։ Ոչ, ամեն ինչի։ Բոլոր պարագաների համար է այս մաղթանքը։ Ունեցվածք ունես, այդ ունեցվածքը դեպի բարին պիտի ծառայեցնես։ Փառք քեզ Աստված, փառք քեզ, որ ունեցվածք ես տվել։ Հիվանդություն ունես, փառք քեզ Աստված, ակնկալիքով որ Աստված բժշկությունը կուղարկի։ Գործեր ես կատարել, բարի լավ, փառք քեզ Աստված, որ ուժ է տվել կարողություն, հաջողություն, հնարավորություն բարի գործեր կատարելու։ Եվ այս ամենը սիրելիներ աղոթքներ են առ Աստված, փառաբանական, գոհության, օրհնության, գոհության, խնդրողական աղոթքներ։ Աղոթելիս մի գաղտնիք կա, ասում է, փակեք ձեր զգայարանները, նոր սկսեք աղոթել։ Ձեր զգայարանները փակեք, որտեղ զգայարանները կարող են մեզ սխալ ճանապարհով տանել։ Աչքերը կարող են նայել վատ բաներ իմանալ կամ չիմանալ, բայց իրեն շեղել աղոթքից։ Նույն ականջները բամբասանք լսել, շոշափուկները գողություն անել, ձեռքեր եւ այլն։ Եվ այսպես բոլոր զգայարանները, 5 զգայարաններն էլ վնաս կբերեն, եթե նպատակին չծառայի։ Այդ զգայարանները Աստված տվել է, որ մենք բարի լուրեր լսենք, լավ բաներ լսենք, վատ բան չլսենք։ Աչքերը տված է, որ բոլորի մեջ քույր ու մայր տեսնեն, եղբայր տեսնեն նայելուց, եւ ոչ թե ուրիշ բաներ, եւ այսպես բոլոր զգայարանները մարդուն տանում են դեպի սխալը, եթե մենք պատրաստ չենք, մաքրված չենք, այդ իսկ պատճառով ասում է Պողոս առաքյալը, մաքրեցեք ձեր մտքերը, մաքրեցեք, որպեսզի ձեր ձայնը, ձեր աղոթքը առ Աստված լսելի լինի։ Ինչպես
տատիկի աղոթքը, այրի կնոջ աղոթքը, որ աղոթքի մեջ էր, մինչև հաղթեց անիրավ դատավորին։ Այս մի քանի կիրակիները, եթե ուշադրիր նայեն, կարծես թե մեկ շղթա լինեն, անառակ որդի, անիրավ տնտես, անիրավ դատավոր եւ այլն։ Այս բոլորն են Հիսուս պատմում էր մարդկության դաստիարակելու համար, որ մարդիկ հասկանան, որ ամեն մարդ իր կյանքում, իր տեղում, եթե նշանակված է մի աշխատանքի կամ կատարում է մի գործ, մաքուր լինի։ Մաքուր։ Ասուն, մեր բաժինն էլ մեզ։ Չի ասված, որ մի ապրեք, վատ ապրեք, այդպիսի բաներ չկան։ Եթե ունես ողորմություն արա, մամոնայից բարեկամներ ընտրի։ Երբեք դեմ չի Հիսուս ունեցվածքի, բայց ունեցվածքը ճիշտ օգտագործելուն է դեմ։ Երբ որ մարդը ճիշտ չի օգտագործում դա, երբ մամոնայից բարեկամներ ստեղծելու փոխարեն թշնամիները շահում հիմար մարդը, թշնամիներ, չգիտի երբ ինչ անի, այդ իսկ պատճառով աղոթքը կբացի այն դռները, որոնք փակ են մեզ համար։ Այդ աղոթքի հիմնական նպատակը սա է, որ մենք աղոթելիս կարողանանք կապվել Աստծո հետ եւ Աստված կբացի թեքմիր աշկերը եւ փակ լեզուները եւ մեզ կտա այն, ինչ որ ցանկանում ենք։ Միայն թե այդ աղոթքը լինի անշահախնդիր եւ մաքուր։ Աղոթենք առ Աստված, սիրելի ավադացյալներ, որպեսզի Աստված բացի բոլոր փակ դռները, հիվանդներին առողջություն, ովքեր որ նեղության մեջ են ազատություն, եւ թող Աստված պահապանի բոլորիդ եւ լսելի դառնա ձեր աղոթները մեր ամենակալ Տիրոջը։ Շնորհք Տիրոջ մեր Հիսուսի Քրիստոսի, եղիցիան ձեզ ընդ ամենեսյանսը, ամեն։